Տավուշի մարզի Բերդ քաղաքն է։ Հակառակորդը անօթաչու թռչող սարքերով թիրախավորել էր քաղաքը եւ մի քանի տեղ պայթուններ են հնչել։ Բարեբախտաբար մարդկային կորուստներ եւ վիրավորներ չունենք։ Այսօր քաղաքը ապրում է բնականոն հունով։ Անսպասելի հնչած պայթուններից հետո սահմանապահ-բնակավայրի սահմանապահ-բնակիչները արագ մտել են թաքսոսներ ու ավելի ապահով վայրեր։ Որոշ ժամանակ հետո, երբ վտանգն անցել է, դուրս են եկել թաքսոսներից ու այնպես արել, որ երեխաները չվախենան։ Մեր մոտ խուճապ չի եղել, երեգեն կրակել Տավուշ տեքստիլի մոտ, մեծ զենքով են վայթե կրակել, բայց խուճապ չկա, մեր ժողովորդը պատրաստ կանգնած էր, որ զինվորին պետք կլենք մեր հայրենիքը պաշտպանելու համար, իրանք էլ ոչ մեկը չի փախել, մնացել ենք մենք մեր տեղերում, 4 անչափահաս փոքրիկ ունեմ, բայց ոչ մի տեղ չեմ փախել, ամուսինս պայմանագրային է, մնացել ենք իրանց մոտ։ Բարձր ձայնը լսվել է, 3 անգամ բավականին բարձր կրակել են Փարքասը, որը ցեզո կամ վիրավոր քաղաքացական բնակչության մեջ չեն կունեցել։ Հաջորդ օրը, հուլիսի 14-ին, վիճակը հանգիստ է եղել և կրակոցներ չեն եղել։ Հայկական զինված ուժերը պատվով են կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները և արժանի հակահարված են հասցրել թշնամու ոտնձգություններին։ Բերդ քաղաքում էր նաև արծիվ մահապարտների ջոկատը։ Ասում են, Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների հենց առաջին օրը, հուլիսի 12-ին, արդեն Տավուշում էին, բայց մինչև այսօր սահման բարձրանալու անհրաժեշտություն չի եղել։ Մեր բանակը մարտունակ, անառի կանգնած է հայրենի պետականության սահմաններին, հակառակորդը 1-10 ստացել է իր պատասխանը, եթե հարկ լինի, բնականաբար աշխարազորը արդեն կմիջամտի, բայց այն, որ հակառակորդը խուճապի մեջ է, դա արդեն փաստ է։ Բերդ քաղաքից բացի թշնամին թիրախավորել է նաև սահմանամերձ հայկական գյուղերը։ Հուլիսի 14-ին առավոտյան ժամը 8-ի սահմաններում թշնամին տարբեր տրամաչափի զինատեսակներով հրետակոծել է Այգեպար գյուղը, բազմաթիվ վնասներ պատճառելով խաղաղ բնակչությանը։ Մարդկային կորուստներ չեն եղել, բայց ավերվել են բնակարանները։ Այգեպար գյուղի բնակիչ Լիդա Ղազարյանի բնակարանն է, որը ամենաշատն է վնասվել 3 տեղի ունեցած հրետակոծությունից։ Թշնամու կիրառած զինատեսակի բեկորը հայտնաբերվել է բնակարանի բակից։ Բարեբախտաբար Լիդա Ղազարյանը այդ պահին տանը չի եղել։ 122 մմ-անոց հրանոթից են կրակել, հաուբից։ Բեկորներն են, սրա բեկորներն են։ Են անտեղով էլ ախփել։ Անելա, ներսից էլ այր, դեղ ներսից էլ ախփել։ Արկը ընկել է Լիդա Ղազարյանի տան վրա, առաստաղը փլուզվել է, տանիքում հրդեհ սկսվել։ Սնարյադը ստեղից համտել ու մրիվ տվել ու արդեն են կողմ մերնել է, հա ինչ էր արել, հա, սաղ բանկա, բանկ, կոտրած։ Այսինքն եթե տանը մարդ լինեի… Եթե ես տանը լինեի, պարզ այն, տեղը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տեղում ծանոթացել է բնակիչներին հասցված վնասներին։ Արկերի բեկորներից գյուղում վնասվել են նաև այլ բնակարաններ։ Ուժեղ, որ կրակոցել է, թապ տվուս տները փշրեց պատուհանները, մայս պատուհանները փշրեց։ Մայս պատուհանն էլ ակոտրել, շուշա բենտն էլ ակոտրել, բաղնիքի շուշեն էլ ակրիշեն էլ ակոտրել, ես բահում եք էլի տենց, հա։ Սորի, վրվր ենք կցել, տեսել եք ստեղ թապած, կարմարած վիճակն, դե կեց-կեց։ Դու նեկ եղել այդ ժամանակ դուք։ Հա, ստեղ ենք էլ։ Հա, մտնում ենք ստեղ։ Հա։ Այս պատվալը մը, այն անկյունը մը նստում են։ Այգեպարում 3 շատ արտակարգ իրավիճակ էր ստեղ, որ այդ վիճակը համարյա մենք շատ վիճակներ ա եղել, շատ բարդ վիճակներ ա եղել, բայց հիմա ահավոր են, հիմա ստեղ ավտոմատ չի աշխատում, ստեղ ծանր հրետարիներով, գրադով, տանկով, մինամյոտով, արդեն զենքերը մենք գիտենք էլ ինչերով են խփում, անօթաչու սարքեր են օգտագործում, գիշերը պտտվում էր հենց մեր շենքի վերևով։ Բնակարաններից բացի թշնամին կրակել է նաև ավտոմեքենաների վրա, Մխիթարի ավտոմեքենայի վրա հետքերը դեռ թարմ են, ասում է հրաշքով է փրկվել։ Հիմնական կուզովն է, այս կողի ապակին է, հեռուլի նախփել, բայց բան չի եղել։ Ապակուվն ասվելուց ձեզ բան չի եղել դուք։ Չէ, տենց քերծված չի եղել, բայց ընդամենը շորշոպն է ինձ լրվեցրեց,
Բայց այսօր լավ եմ քշեցի նորից։ Հակառակորդը ծանր հրետանիով ու տանկերով վնասներ է հասցրել նաև Չինարի գյուղին, ավերելով մի քանի բնակարաններ։ Երբ ճշնամին մարտի դաշտում տանուլը տալիս, իր անճարագությունը ցույց է տալիս, այսինքն զենքը ուղղում է խաղաղ բնակության վրա։ Երրորդ օրն է արդեն, ինչ եւ երեք եւ երեք առաջ օրը խոշոր դրամաչափի ականանետերը 80 եւ 120 մմ ականատներով եւ գաուբեսներով սկսեցին հրետակոզել գյուղը։ Բարեբախտաբար մարդկային որևիցե վնասված կորուստ չեն կունեցել։ Չինարիում բնակարաններից մեկի տնամերձում կա նաեւ չպայթած արկ, որը սակրավորները զգուշությամբ կվնասազերծեն։ Չի տրակել էլի, պաստորեն։ Ինքը երևի ծառեր են կապել, ուղղությունը շեղվել է, շեղվել է։ Բայց դե ինքը հիմա պայթնա վտանգ է դաժե։ Միանշան։ Ահա, շատ վտանգ է որը։ Հայկական զինված ուժերի ճիշտ հակահարված տալու շնորհիվ է, որ խաղաղբնակչության շրջանում զոհեր չունենք, ասում է Տավուշի մարզպետը։ Ես հույս ունեմ, որ խաղաղությունը, որը այս պահին ստեղծվել է, վերադարձել է, հաստատուն կլինի եւ մարդիկ լիարժեք կվերադառնան բնականոն կյանքի եւ բնականոն աշխատանքի։ Այս պահին իրականացվում են գնահատման աշխատանքներ, ավերածությունների գնահատման աշխատանքներ բոլոր գյուղերում, դրանք հիմնականում սահմանամերձ, սահմանապահ, ավելի ճիշտ գյուղերն են, Տավուշի մարզում դրանք 24-ն են։ Այս դեպքում մենք գործ ունենք հատկապես Չինարի, Մովսես, Այգեպար, Ներքին Կարմիր Աղբյուր գյուղերի հետ։ Հայկ Չոբանյանը վստահեցնում է, վնասի գնահատումից հետո կմեկնարկի վերականգնման աշխատանքը և բնակիչներին փոխհատուցումներ կտրվի։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։